Դե բնականաբար այս քննարկման համատեքստում ես չեմ կարող չհարցնել ձեր որակումը, օրենքի զեկուցման տրամաբանության մեջ նաև ձեր որակումը գործող նախարարի կողմից գործող լրագրողին ծեծելու վերաբերյալ եւ խնդրում եմ կենտրոնանալ հետեւյալի վրա։ Դա մասնագիտական գործունեություն լրագրողի կողմից իրականացնելու ընթացքում էր, թե չէ, լրագրողը մոտենում է, հարց է տալիս։ Լինի դա ընդմիջման ժամ, առօրյայի ընթացք, լինի գործնական աշխատանքային ժամ, ցանկացած իրավիճակում կարծում եմ տրամաբանական է, որ լրագրողն իրավունք ունի հարց տալու։ Ֆարաձյան Փայլակի նկատմամբ գործող նախարարի, ԲՏԱ նախարարի, ուրեմն այդ արարքը տեղավորվելու է ձեր զեկույցի տրամաբանության մեջ։ Շնորհակալ եմ։ Նախ նշեմ, որ տվյալ հարցը կարծում եմ ավելի շատ իրավապահ մարմիններին է վերաբերում, բացի այդ տվյալ հարցին պատասխանելու համար փաստական հանգամանքների հստակ ճշգրիտ առկայությունն է, այսինքն ծանոթ լինելու անհրաժեշտություն է առաջանում, եւ ես ըստ էության չեմ կարող այս պայծառությամբ որակման հետ կապված հարցին հստակ պատասխան տալ, կարծում եմ ավելի շատ իրավապահ մարմինների դաշտում է գտնվում տվյալ հարցը։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շատ ազդվում եմ, որ ձեզ նեղդերության մեջ եմ դնում, հասկանում եմ նաև ձեր կոռեկտությունը։ Խնդրում եմ այդ դեպքում որպես արտահայտության նախարարի տեղակալ, որպես պաշտոնյա եւ համապատասխան ոլորտի ղեկավարներից մեկը պատասխանեք, մեկից ավելի հարվածներ հասցնելը գույքի վնասմամբ հասարակական վայրում ինչ որակումներ է ունենում ըստ գործող քրեական օրենսդրության։ Շնորհակալ եմ։ Ամեն դեպքում կարծեմ ճիշտ չեմ համարում ես որակման հետ կապված հարցին պատասխանը, որովհետև իմ իրավասությունների դաշտում չի գտնվում, այս ամեն դեպքում ծեցի հանցակազմի հետ կապված մասով, օրինակ մեկից ավելի, եթե այդ մասով ցանկանում եք, որպեսզի պատասխանեմ, ծեցի հանցակազմի հետ կապված կա վճռաբեք դատային նախադեպային որոշումը, որը որ կարգավորում է այդ հարցերը, մեկից որ պետք է ծեցը լինի մեկից ավելի հարվածների դեպքում, եւ նմանատիպ այլ դիրքորոշումներ արտահայտել նույն որոշման շրջանակներում, այդքանը կարծում եմ։ Շնորհակալություն։